Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Ինչ նկատի ունի Ալիևը, երբ Սյունիքով անցնելիք թրիփը Թրամփի միջազգային խաղաղության եւ բարգավաճման երթուղին, որ Ադրբեջանից Նախիջևան անխոչնդոտ կապը պետք է ապահովի, անվանում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցք։ Հայաստանի վարչապետը շուրջ մեկ ամիս առաջ քաղաքական աշխարհի գլխավոր ամբիոնից հարցրեց Փաշինյանի ձևակերպմամբ ադրբեջանցի գործընկերոջը, շեշտելով, թե պարզաբանման իմաստը կա։ Ալիևից մինչ այժմ պատասխան չկա։ Նա շատ սկզբունքորեն ու հետևողականորեն օգտագործում է Զանգեզուրի միջանցքի եզրույթը։ Դա ինքնին ակնհայտորեն մատնանշում է, որ խոսքը միջանցքային տրամաբանությամբ Հայաստանի Հանրապետության տարածքով Նախիջևանի եւ Թուրքիայի հետ կապ հաստատելու մասին է, որովհետեւ այլ դեպքում կարելի է նաև չօգտագործել այդ եզրույթը, այլ այն եզրույթը, որը ընդունվել է։ Հայկական կողմի համար բացարձական ընդունելի է այս ձևակերպումը։ Իշխանականները պնդում են, ինքնիշխան Հայաստանում արտատարածքային միջանցքներ չեն կարող լինել։ Ու թեպետ թուրք-ադրբեջանական դուետը միևնույն ուժգնությամբ շարունակում է Զանգեզուր թմբկահարել, վարչապետի աշխատակազմի ղեկավարը օրերս լրագրողներին մեղադրեց այս հարցում իր բառերով ավելորդ լարվածություն ստեղծելու մեջ։ Դուք ընդհանրապես չհոգնեցիք այդ թեմաներից Զանգեզուրի միջանցքի։ Կան ստորագրված փաստաթղթեր։ Այդ փաստաթղթերում շատ հստակ եզրույթներ, տեղանուններ, անվանումներ։ Ստորագրված եւ ոչ մի փաստաթուղթ, ոչ երկկողմ, ոչ եռակողմ, ոչ վերջնական, ոչ էլ նախաստորագրյալ Զանգեզուրի միջանցքի եզրույթ, տեղանուն, անվանում չկա, ինչպես ձևակերպում է Հարությունյանը։ Ազգային ժողովի նախագահն էլ ադրբեջանցի պաշտոնակցի հետ վերջին հանդիպան ընթացքում նույն հարցն է ուղղել Սահիբա Գաֆարովային հետաքրքրվել։ Ի պատասխան Ադրբեջանի Միլի Մեջլիսի խոսնակն էլ է հայտնել, թե մեջբերում միջանցք բառի մեջ որևէ վատ բան չկա։ Իրանք կուզենան, որ Ադրբեջանի միջով միջանցք անցնի տնտեսական, այո, իսկ ինչ վերաբերում է Զանգեզուրը, դե ասում է տարածքը տենց է կոչվել, դրա համար այդ տարածքի անունով ենք ասում։ Շատ Հայաստանի համար շատ վտանգավոր տերմին է, որի տակ կա ռազմավարական ծրագիր։ Այդ ռազմավարական ծրագիրը այն է, որ Հայաստանը պետք է շրջափակել բոլոր կողմերից եւ խեղդել։ Հիմա Հայաստանի ճանապարհների վրա վերահսկողություն հաստատելով Ադրբեջանը հենց դա է փորձում անել։ Ադրբեջանում Թուրքիայի դեսպանն է այն մեկը, ով ամիսներ առաջ ասում էր, թե հայ-ադրբեջանական հարաբերությունների հնարավորինս շուտ կարգավորումն են ուզում տեսնել, ինչը պաշտոնական Անկարայի նախապայմաններից է Հայաստան-Թուրքիա սահմանի բացման համար։ Խիստ խաղաղասերները հիմա պնդում են թուրք-ադրբեջանական մեկ ազգ երկու պետություն սկզբունքը վաղուց դուրս է եկել պարզ կարգախոսի սահմաններից եւ վերածվել աշխարհաքաղաքական միասնության։ Ահա թե ինչ երազանքներ ունի Սյունիքի թրիփի իր համար այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից։ Տարածաշրջանը, որտեղ մենք գտնվում ենք, կդառնա ամենանշանակալիներից մեկը փոփոխվող աշխարհակարգում, քանի որ այնտեղով է անցնում միջին միջանցքը։ Զանգեզուրի միջանցքը կբացի Թուրքիայով անցնող արևելք-արևմուտք երթուղին։ Հաջորդ 10 տարիների ընթացքում մենք կտեսնենք այս գործընթացների առաջընթացը։ Միջին միջանցքն ի դեպ այն ճանապարհն է, որը շրջանցելով Ռուսաստանը, Չինաստանն ու Կենտրոնական Ասիայի մի շարք երկրներ կապում է Եվրոպայի հետ։ Եվ մասնագետներն ասում են, դժվար Չինաստանին հետաքրքրի Թրամփի անվան այս ճանապարհը, ինչ է ասում թուրք դիվանագետը, որտեղ է մոլորեցնում։ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ Ամրանը Թուրքիա կատարած այցի ընթացքում պաշտոնապես հրավիրել է Էրդողանին մասնակցելու 2026-ի գարնանը Երևանում կայանելիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Արտգործնախարար Միրզոյանն ու Ազգային ժողովի նախագահ Սիմոնյանը եւս նշել էին, որ հրավերներ ուղարկվել են նաեւ Ալիևին, սակայն նրա օգնական Հաջիևը հայտարարել է, որ Ադրբեջանի նախագահի այցը Երևան հնարավոր չէ։ Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլլերն անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Նա նշել է, որ Թուրքիան ողջունում է Ադրբեջանի եւ Հայաստանի միջև մնայուն խաղաղության հաստատման ուղղությամբ վերջերս արված քայլերը։ Նա նաեւ հավելել է, որ Թուրքիան պատրաստ է հնարավորինս մեծ ներդրում ունենալ տարածաշրջանում խաղաղության եւ անդորի շարունակականության ապահովման գործում։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը միլիմետրերով ճանաչող Հայաստանի կառավարության ղեկավարին խնդրում են մեկնաբանել։ Ալիևի Սևանա լիճը թուրքալեզու Գյոչիա անվանելը նաև Հայաստան-ադրբեջանցիների պատմական հողեր վերադառնալու հայտարարությունը։ Փաշինյանը շտապում է, չի մեկնաբանում։ Ես հիմա գնում եմ ելույթ ունենալու, համեցեք, լսեք ելույթը։ Վաշինգտոնյան փաստաթղթերի ստորագրումից եւ նախաստորագրումից հետո էլ Ալիևը երբեք չի հայտնել, թե ինչ տարածքով քառակուսի կիլոմետրերով է ճանաչում Հայաստանը։ Աշխարհի տարբեր անկյուններում խաղաղության կեղծ օրակարգը թմբկահարելով Ադրբեջանի նախագահը Հայաստանը ադրբեջանցիներով բնակեցնելու իբրև թե իրենց պատմական հողեր մեքենաներով վերադառնալու մասին է խոսում։ Սա չի նշանակում արդյոք հետքայլ խաղաղության գործընթացից։
Հիմա եթե ես այսպես վարվեմ եւ ասեմ, գիտեք ինչ, Ադրբեջանի նախագահը ոչ թե ասելա, որ Սևանա լճի անունը Գյոչայա, այլ ասելա, որ եթե նայենք ցարական Ռուսաստանի քարտեզներին, այնտեղ չկա Սևանա լիճ, կա դժվար է նրանով, որ ես փոխանակ ձեր հարցին պատասխանեմ, նախ պիտի պարզաբանեմ, թե ինչ ասել Ադրբեջանի նախագահ, բայց իրականում ես մեկնաբանեցի արդեն։ Ինչու Հայաստանի իշխանությունները չեն հայտարարում, որ օրինակ Արցախը պատմական է եւ պետք է վերադառնալ պատմական հայրենիք։ Մասնագետը իր մեկնաբանությունը ունի։ Այդ ոնց է, որ Ալիևը կարող է ասել, որ Հայաստանը պատմական Ադրբեջան է եւ պետք է մենք վերադառնանք այնտեղ, իսկ Փաշինյանը չի կարող այդպիսի արտահայտություններ անել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե Հայաստանի ու Ադրբեջանի միջև կոնֆլիկտը քաղաքական առումով լուծված է, բայց սոցիալ-հոգեբանական առումով շարունակվում է։ Փաշինյանը այստեղ փորձում է հավասարության նշան դնել։ Գործադիրի ղեկավարն ասում է, թե հայ հանրությունն էլ ադրբեջանական տեղանուններն է անընդհատ օգտագործում։ Ադրբեջանում օրինակ հնչում է Բասարգեչար անունը, այնքան Հայաստանում հնչում է Արցախ անունը կամ Կովսական անունը։ Ադրբեջանն իդեմս Ալիևի ծրագիր ունի մաս-տիրանալ Հայաստանին առաջ քաշելով խաղաղության կեղծ օրակարգ, մանիպուլացնելով հայաստանյան իշխանություններին, մոլորեցնելով հայ ազգին։ Հայաստանն ըստ քաղաքագետ Այվազյանի գնում է Ադրբեջանի ծրագրով մշակված խաղաղության, իսկ այդ խաղաղությունը Հայաստանի չգոյության եւ Հայաստանի հայաթափումն է, ինչը 1 տասնամյակի ծրագիր է։ Ալիևը անընդհատ ընդգծում է, շեշտում է, որ դուք հանձնվել եք եւ պետք է շարունակեք կատարել մեր պահանջները, որոնց մեջ մտնում է ոչ միայն Միջանցքը Հայաստանով, այլև հենց Հայաստանը ամբողջությամբ մաս Ադրբեջանին հանձնելը։ Դրա միջոցներից ամենաարդյունավետ միջոցներից մեկը ադրբեջանցիներով Հայաստանը լցնելն է։ Հրաժարվեք ձեր պատմական բոլոր սիմվոլներից, ձեր պատմությունից, ձեր մշակույթից, այդ ամեն ինչը մերն է։ Սա է Ադրբեջանի ծրագիրը։ Քաղաքագետի ձևակերպմամբ հույսեր էլ չկան, որ օրվա իշխանությունները դիմադրելու են ադրբեջանական ոտնձգություններին։ Միակ լուծումը հայ հասարակությանը համախմբելն է եւ լուրջ դիմադրություն է անհրաժեշտ թուրքական կործանարար ծրագրերին։ Խորհրդարանական հանձնաժողովներում երկրի պետբյուջեի ծախսերի ու եկամուտների քննարկումը հատեց եզրագիծը։ Իրավապահների հերթն է քննչական ու հակակոռուպցիոնն է եկել։ Երկու կառույցների բյուջեներն էլ հաջորդ տարի կավելանան։ Ֆինանսական գլխավոր փաստաթղթի նախագծով գործադիրը առաջարկում է հակակոռուպցիոնին տալ 3 միլիարդ 516 միլիոն 898 հազար դրամ, որը նախորդ տարվա համեմատ 1.5%-ով ավելի է։ Քննչականի բյուջեն էլ եկող տարի կլինի 19 միլիարդ 205 միլիոն 877 հազար դրամ, որը աճել է 1.2%-ով։ Հարգելի գործընկերներ, կան հարցեր ֆինանսական մասով, չկան հարցեր, պարոն Սիրունյան, շնորհակալություն, դուք կարող եք գնալ։ Ֆինանսական մասով հարցեր չկան, խոսափողին մոտենալու հերթը քննչական կոմիտեի նախագահինն է։ Աճը հիմնականում պայմանավորված է 2026 թվականի հունվարի 1-ից պահնորդական ծառայության ներդրումից աշխատավարձի ֆոնդի բնականոն աճով։ Բյուջեի հետ կապված հարցեր չկան, նաև Արթուր Պողոսյանին պատգամավորներն առայժմ կոնկրետ դեպքերով մեկնաբանությունների ակնկալիք ունեն քննչականի նախագահից։ Ընդդիմադիր պատգամավորը հետաքրքրվում է Սամվել Կարապետյանի գործնի վերջո, երբ են ուղարկելու դատարան, իսկ ինչպես ստացվեց, որ դատախազության համար Միքայել Սրբազանի հայտարարության մեջ հանցակազմ չկար, բայց քննչականը ամիսներ անց գտավ այն։ 811 քննիչներից 52-ին դուք ներգրավվել եք Սամվել Կարապետյանի գործի մեջ։ 52 քննիչ եք ներգրավել եւ գործը չեք կարողանում ուղարկել դատարան։ Ես կանխատեսում եի, որ դուք կասեք, որ այնտեղ փողերի լվացում կա, ծավալուն է գործը եւ այլն եւ այլն։ Մեր ձևով եկեղեցին պաշտպանելու հատվածը առանձին ուղարկեիք դատարան։ Միասնական մեղադրանք գոյություն ունի, երբ որ մեղադրանք եք ներկայացնում, օրենսդիրը մի մեխանիզմ է նախատեսել։ Չեն կարող մեղադրանքը օրենսդրական ընդհանրապես հնարավորություն գոյություն չունի։ Չեն կարող տրոհել մի հոդվածը, մեղադրանքը տրոհել մի մասով ուղարկել դատարան,
մի մասով շարունակել նախաքննությունը։ Ու հենց այստեղ կալանքների մասին Հայաստանի քրեա կատարողականներում ավելի շատ կալանավորված կա, քան դատապարտյալ։ Թվերը մտահոգիչ են նաև արդարադատության նախարարության համար։ Քննչականի նախագահը տեղեկացնում է 16.4% կալանքի միջնորդությունները նվազեցրել են։ Ընդդիմադիր պատիվ ունեմից քննչականի ղեկավարին խորհրդանշական նվեր են բերել ձեռնաշղթաներ։ Ամեն անգամ ձեռնաշղթաները տեսնելուց դուք կհիշեք, որ քաղաքացիներին ուղղակի անել կալանքի դա ամենաճիշտ որոշումը չէ։ Նիստը նախագահող Վարդանյանն ընդհատում է Թովմասյանին բյուջետային հայտի քննարկման օրակարգից թույլ է տվել շեղվել, բայց իր խոսքերով սա չի նշանակում, որ նիստը պետք է վերածվի իրավապահ կառույցների դեմ ֆլեշմոբերի։ Այսօր խնդրում եմ ձեռնաշղթան պահեք, հակառակ դեպքում ես կընդհատեմ նիստը։ Խնդրում եմ։ Վես նվերը ես այստեղ կթողնեմ, հուսամ, որ սա հայտարարագրման ենթակա է, էժան է եւ ձեզ որոշակիորեն ուղղորդի հաջորդ անգամ ցանկացած քաղաքացու կալանավորման միջնորդություն ներկայացնելուց առաջ երկար մտածել, արդյոք սա արժե կալանքի տանել այս քաղաքացուն։ Քննչական նախագահը падգամավորի սեղանից նվերը չտարավ, լակոնիկ պատճառաբանեց։ Ինձ նվեր պետք չի։ Առավել եւս այդ խաղալիքը ես դրա իսկական ունեմ։ Սյունիքի թրիփից Թրամփի միջազգային խաղաղության եւ բարգավաճման երթուղուց Երևանն էական նորություններ չունի։ Գործը դեռ մայրաքաղաքում է, մարզերի եւ համայնքների հետ աշխատանքին չի հասել։ Քննարկումների փուլ է, լրագրողների հետ զրույցում հայտնել է տարածքային կառավարման պատասխանատու նախարարը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ հավելում է, խորը դետալիզացված քննարկումների փուլ է, օրակարգում մեջբերում եմ ենթակառուցվածքների տեսքը, ձևը եւ բովանդակությունը։ 42 կիլոմետրը երկաթգծի երկարությունն է, մնացած ենթակառուցվածքները դեռևս տեխնիկական զննության եւ բիզնես պլանավորման կարիք ունեն։ Դա ոչ թե հանգույց է, որը լինելու է հենց կոնկրետ մեկ կետում կամ մեկ վայրում, մեկ գծով, այլ ուղղակի կախված ենթակառուցվածքից յուրաքանչյուր ենթակառուցվածք կունենա իր տեխնիկական նկարագիրը եւ նախագիծը։ Իսկ որ ենթակառուցվածքը կազդարարի թրիփի ստարտը, փոխվարչապետն իր ձևակերպամբ առաջ ընկնել չի ուզում, բայց գնահատելով իրավիճակն ասում է մեջբերում մինչ օրս կատարած աշխատանքների իմաստով ամենասահուն լուծումները երկաթգծի մասով են մեջբերման ավարտը։ Գրիգորյանը հիմնավորում է պարամետրերը հայտնի են, խորհրդային ժամանակաշրջանում երկաթգիծը կար, հիմա պետք է վերականգնվի։ Մենք ուզում ենք, որ դա օր շուտ լինի, որովհետև բոլորս պիտի շահագրգռված լինենք, որ այդ ենթակառուցվածքները արագ կառուցվեն եւ արագ հանձնվեն շահագործման։ Դա շատ ճիշտ կլինի։ Ժամանակների մասին խոսելիս պետք է շատ զգույշ լինենք, քանի դեռ չկա պատրաստի նախագիծ։ Ենթակառուցվածքները պետք է բացվեն սինքրոն, հակառակ դեպքում ուղղակի չի աշխատի։ Հաշվի առնելով անցյալի դառը փորձը, երբ նախագծերը պատրաստ լինեն, արդյոք Բաքուն այս կամ այն կողմ էլ չի անի։ Երկու կողմերը հայտարարությունների մեջ ընկալում չունեն, նույն ընկալումը չունեն։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ ճշգրտվի թե Ադրբեջանի պատկերացրած ապաշրջափակումը եւ առհասարակ այդ ճանապարհներ են, թե այնա ինչ որ ինքն է ուզում։ Ահա այդ տարբերությունները թարմ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի շինարարությունը մինչև Հայաստանի սահման մոտենում է ավարտական փուլին, X-ում գրել է Ադրբեջանի նախագահի օգնականը։ Շինարարությանը հետևելու համար Ալիևը Ադրբեջանում հավատարմագրված ավելի քան 50 երկրների դեսպանների տարել է օկուպացրած Զանգելան։ Ըստ Բաքվի քարոզչամեքենայի հաղորդագրության այդ երթուղին կկապի ոչ միայն Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանի հետ, այլև Ասիան եւ Եվրոպան։ Քանի դեռ այս հարցերը հստակեցված չեն, որտեղ հայկական կողմի մոտեցումը հետևանա, որ Հայաստանի տարածքում միջանցք չի կամ ապաշրջափակումը լինելու է հավասարազոր, Ադրբեջանի ընկալումներում այդքան էլ այդպես չի։ Անկախ նրանից Միացյալ Նահանգներում ինչ փաստաթուղթ է ստորագրվել, որտեղ այդ փաստաթղթու բովանդակության մեջ եթե տեսնենք, հստակեցում չկա, թե որ հատվածներում ինչ ճանապարհներ է գնում, դրա հսկողությունը ոնց է լինում։ Ընկալումներից զատ ադրբեջանցի փորձագետն է գրում, Բաքվում խաղաղասիրական տրամադրություններ ընդհանրապես չկան, 4 փաստեր։ Արտասահմանում Ադրբեջանի խաղաղության հռետորաբանության եւ հայրենիքում պատերազմական հռետորաբանության միջև հակասությունը խաղաղության գործընթացը վերածում է իմիջային նախագծի, այլ ոչ թե իրական քաղաքական կամքի։ Ուր կտանի Սյունիքի ամերիկյան ճանապարհը, աշխարհի ուշադրության կենտրոններից մեկն այստեղ է։ Հյուսիս-հարավը, արևմուտք-արևելքը կկամրջի թրիփը, թե ուղակի թղթին կմնա։ Հույսն առայժմ դարձյալ ժամանակն է։
Դատարանը մերժել է Սերժ Սարգսյանի նկատմամբ բացակայելու արգելքը որպես խափանման միջոց ընտրելու նախաքննական մարմնի միջնորդությունը։ Դատական նիստը ընթացել է դռնփակ, իսկ նիստի մասին ծանուցում եղել է 3, երբ ներկայացվել է միջնորդությունը։ Սարգսյանի պաշտպան Ռուբեն Հակոբյանը տեղեկացրել է, որ նախկին նախագահի խափանման միջոցը շարունակում է մնալ գրավը։ Եթե չնչին հիմնավորում լիներ, դատարանը կբավարարեր միջնորդությունը, նշել է նա։ Նույնիսկ եթե ես վստահ եմ, որ Հայաստանի որևէ դատարան ինձ կդատապարտի մահապատժի, ես այս երկրից չեմ թաղ, ես իմ երկիրն է, ես իրանց երկիրը չէ, իմ երկիրն է, ես իմ երկրից ուր պետք է փախչեմ։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր առանձնատանը հյուրընկալել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դկոտնիին։ Նախագահը ներկայացրել է հայ-ֆրանսիական բարեկամական հարաբերությունների խորացման եւ Հայաստանում ներքաղաքական լարվածության մեղմացման հեռանկարների, ինչպես նաեւ տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ իր տեսակետները։ 2026 թվականի պետական բյուջեի նախագծով ըստ Սիրունյանի Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեի համար նախատեսված է 3 միլիարդ 516 միլիոն 898 հազար դրամ ծախս, որոնք նախորդ տարվա համեմատ աճել են 53 միլիոն 126 հազար դրամով կամ 1.5%-ով։ Քննչական կոմիտեի ծախսերն էլ 2026 թվականի պետական բյուջեի նախագծով կազմում են 19 միլիարդ 205 միլիոն 877 հազար դրամ։ 2025-ի համեմատ ծախսերը աճել են 219 միլիոն 653 հազար դրամով կամ 1.2%-ով։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը անփոփոխ է թողել վերաֆինանսավորման տոկոսադրույքը սահմանելով 6.75%։ Որոշվել է նաև Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի տոկոսադրույքը սահմանել 8.25%, ներգրավվող միջոցների տոկոսադրույքը 5.25%։ Ինչ վերաբերում է վարկերին, տալիս են 12-13%-ով հիպոթեկային վարկերը դրամով, կան սպառողական վարկեր, որոնք մինչև 20% կարան բարձրել են կախված հաճախորդի ռիսկայնությունից։ Մենք նայում ենք, որ միջին սպառողական վարկը 20%-ից ցածր։ Ես Վրաստանի հետ եմ խոսել, Ռուսաստանի գոլեգաների հետ եմ խոսել, Ղազախստանի գոլեգաների հետ եմ խոսել։ Հայաստանում տոկոսադրույքները ավելի բարձր չեն, քան տարածաշրջանում։ Երևանում ապամոնտաժվել է 571 գովազդ, այդ թվում 69 ցանցային եւ 502 վահանակ, զեկուցվել է քաղաքապետարանի գործակարգավարական նիստում։ Բացի այդ, Աչափնյակում ապամոնտաժվել է 39 կրպակ, 11 ավտոտնակ, 3 վագոն տնակ եւ 3 այլ շինություն։ Ռուսաստանը անցած տարվա դեկտեմբերից հետո առաջին անգամ վերսկսել է Վրաստանից խաղողի ներմուծումը։ Նման ցուցանիշով Ռուսաստանը դարձել է վրացական խաղողի խոշորագույն ներմուծողը 92% բաժնով։ Մեր Գրիգորյանը Եվրահանձնաժողովի պաշտոնյայի հետ հանդիպման ժամանակ ընդգծել է վիզաների ազատականացման երկխոսության շրջանակում արձանագրված հաջողությունները։ Զրուցակիցները երկուստեք ընդգծել են անցյալ տարի մեկնարկած վիզաների ազատականացման երկխոսությունը, որի արդյունքում Հայաստանի կառավարությանն է փոխանցվում վիզաների ազատականացման գործողությունների ծրագիրը։ Հանդիպմանը ներկայ են եղել ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը եւ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլի Սմարագոսը։ 2026-ին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը նախատեսում է իրականացնել 200-ից ավելի միջոցառումներ 420 միլիարդ դրամից մի փոքր ավելի գումարով։ Սա կազմում է 2026-ի պետական բյուջեի հատկացումների 11.6%-ը։ Նախորդ տարվա համեմատ ԿԳՄՍ-ին տրամադրվող բյուջեն աճել է գրեթե 16%-ով, 2021-ի համեմատ 42%-ով։ Ծախսերի 85%-ը կրթության ոլորտին է ուղղվում 356 միլիարդ դրամ, եւ սա նշանակում է, որ կրթության ոլորտի պետական ծախսերը կազմելու են ՀՆԱ-ի շուրջ 3%-ը, 21 թվականին մեր ցուցանիշը 2.3% էր։ Նախարարի խոսքով ոլորտում ինստիտուցիոնալ բարեփոխումներ են իրականացվում, կարողությունների զարգացում է կատարվում, որոնց տեսանելի արդյունքն են դառնում օրինակ դպրոցների ու մանկապարտեզների կառուցումն ու վերանորոգումը։ 300 դպրոց 500 մանկապարտեզների մասով մենք ընդհանուր առմամբ ծրագրի բյուջե ունենք 385 միլիարդ դրամի չափով, որից արդեն այս տարվա հոկտեմբերի դրությամբ իրացված է շուրջ 153 միլիարդ դրամը։ Այս պահին աշխատանքներն ավարտված են 60 դպրոցներում, որոնցից 30-ը նոր կառուցված են, 25-ը նորոգված եւ ըստ Անդրեասյանի մինչեւ տարեվերջ շահագործման կհանձնեն եւս 50 դպրոցներ։ Մինչեւ 2026 թվականի սեպտեմբերի 1-ը 151 դպրոց կհանձնվի շահագործման, իսկ արդեն
հաջորդ տարվա դեկտեմբերի 31-ին պատրաստ կլինեն 308 դպրոցներ։ Մանկապարտեզների առումով պատկերը եւս նմանատիպ է։ 2019 թվականին գյուղական բնակավայրերում մենք ունեցել ենք 439 գործող մանկապարտեզներ։ 24 թվականի ավարտին մենք ունեինք արդեն գյուղական 630 մանկապարտեզներ, շուրջ 200-ով ավելի, քան 2019-ին։ Եվ սա դեռևս չհաշված 2025-ի նորանոր մանկապարտեզները, որոնց բացումները կարծում եմ չեք հասցնում նույնիսկ հետևել, որովհետև գրեթե յուրաքանչյուր շաբաթ, գրեթե յուրաքանչյուր օր տարբեր մարզերում, տարբեր բնակավայրերում մենք տեսնում ենք նորանոր աշխատանքների ավարտ եւ նորանոր երեխաների մուտք նախադպրոցական կրթություն։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարն անդրադարձարեց նաև Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի վերանորոգման աշխատանքներին ու վստահեցրեց, ամբողջ ընթացքը վերահսկվում է մասնագիտական կազմի կողմից եւ մինչեւ ապրիլ այս պահին սկսված աշխատանքներն ավարտվելու են։ Նոյեմբերի 3-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում Վանաձորի Տարոն 4 թաղամասի Լեռնային փողոցի 13 հասցեում փլուզում է եղել։ Ժամանել են Վանաձորի շրջփրկարարական ջոկատի փրկարարները, ոստիկանության պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները։ Փրկարարները մի քանի ժամ որոնողական աշխատանքներ են կատարել, հատուկ տեխնիկա են օգտագործել ու փլատակներից դուրս բերել քաղաքացուտի։ ՆԳՆ-ից հայտնել են, որ տանը շինաշխատանքներ իրականացնելիս է տեղի ունեցել տանիքի եւ առաստաղի մասնակի փլուզումը մոտ 20 քառակուսի մետր։ Իսկ դեպքի փաստով քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։